Ողջույն բոլորիդ եւ բարի գալուստ իմ YouTube-յան ալիք։ Ես սկսում եմ հաշվել շատ սիրուն վլոգ, շատ սպասված վլոգ։ Մենք պատրաստվում ենք գնալ հանգստանալու մեկ շաբաթով ու շատ-շատ սիրուն այսպես կոնտենտ, այն տարբերակը մոտս կախեց։ Մի խոսքով, սենց շատ սիրուն թեմաներ եմ մտածել, որ պետք է նկարեմ, իրագործեմ, հուսով եմ, որ կստացվի, այնպես ինչպես որ պլանավորել եմ։ Կարելի ասել առաջին դեպքն է, որ ես պլանավորած եմ գնում, սենց ամեն ինչ ինձ մոտ պլանավորած է, տեսնեմ ոնց է ստացվելու։ Հիմնականում, երբ որ գնում եմ այսպես միանգամից մտածում եմ ու անում եմ, ավելի հեշտ է լինում, բայց այս անգամ մտածել եմ էլ ավելի հեշտացնեմ ու պլանավորել եմ իմ ամբողջ այսպես հանգստյան 7 օրյա փաթեթս։ Հիմա ինչ եմ անում, երեխեքի սենյակից եմ նկարում, այստեղ շատ անտանելի շոգ է, անգամ մենք այստեղ չենք քնում։ Իսկ դուք գիտեք հիմա Ֆրանսիայում ինչ ահավոր շոգ է տիրում, եթե կարելի է ուղղակի այդպես ասել։ Ես չեմ ուզում, որ վլոգի սկզբում շատ խոսեմ այսպես, այլ ուզում եմ այս վլոգը սենց սիրուն, կարճավետ ստացվի, նախապատրաստականն է սա, հետո ձեզ ցույց կտամ արդեն մինչև հասնենք տեղ, ու թե ուր ենք գնալու կասեմ ձեզ, պատրաստվեք, բայց ես հիմա արդեն ուզում եմ մեր այն ինչ մեզ անհրաժեշտ է, այդ բոլոր պարագաները դնեմ, վերջին օրով եմ անում, վաղը գնում ենք, բայց ես այսօր եմ անում, ի դեպ օրերն էլ ասեմ, որ այսօր մեզ մոտ հուլիսի 10-ն է։ Ես հիմա արագ դնեմ ու այս սենյակից իջնեմ, որովհետև էլ չեմ դիմանում։ Չգիտեմ ինչքան կստացվի այս սկիզբը, կաշխատեմ հիմա չկենտրոնանալ նկարելու վրա, արագ դնեմ, որովհետև վերջին օրն է ու ոչինչ չեմ արել, բայց շատ թեթև եմ այսպես պատրաստվում, դրա համար սենց հանգիստ եմ ու չեմ էլ լարվում ընդհանրապես ծով գնալու, ինքը իրականում ծով չի, օվկիանոս է, բայց ես սենց որ բան ասեմ, սենց հեշտ ասեմ, ասում եմ անդադ ծով, անգամ երեխեքն ասում են պլյաժ։ Օվկիանոսի ափ է ինքը, այսքանը ասեմ, հետո կծանոթացնեմ արդեն տեղանքի հետ, ինչ ա մեզի պետք, ոչինչ, ոչ մի բան, ուղղակի մի քանի սիրուն նկարվելու այսպես շորեր եմ ուզում դնեմ, տեսնեմ լավ ոնց ա ստացվելու, արագ կդնեմ, եթե չհասցնեմ տանից այդքանը նկարել, որ շտապում եմ, այնտեղ ցույց կտամ իրար հետ այդ ամեն ինչը, կասեմ, ասեմ ձեզ, թե ինչ է պետք վերցնել ձեզ հետ, կարևոր բաները, ինչ տանել, ինչ չտանել։ Մի խոսքով, որ եթե դուք էլ պատրաստվում եք գնալ, ձեզ համար հեշտ լինի, գնացինք։ Ինչքան էլ փորձում եմ, որ իրերս քիչ լինեն, բայց չեմ կարողանում տեղավորվեմ։ Այստեղ եղավ իմ ու երեխեքինը, ուղղակի ես քանի որ երեխեքի հետ եմ, միշտ մտածում եմ, բա որ, բա որ, դրա համար ասում եմ, ապահովության համար ավելի լավ է մի քիչ շատ վերցնեմ, բայց քանի որ երեխեքի հետ եմ, հանկարծ այնպես չլինի, ինչ-որ մի բան պակասի, հիմնականում փորձել եմ ամեն մեկին մի օրվա շոր եմ հաշվել, այսինքն այսպես 1, 2, 3, 4, 5, 6 ու 7, 7 օրը, օրը մեկ հատ։ Ինձ չեմ հաշվել, ինձ օրը մի քանի հատ եմ հաշվել, ես հաշվի մեջ չեմ մտնում։ Ու մի քանի հատ էլ ամեն մեկին մի հատ, մի հատ տաք հագուստ եմ վերցնել, ամեն դեպքում երեկոները մտածում եմ կարող է մի քիչ սառը լինի։ Այ մամա, այ մամա։ Այ մամա։ Շգիտի։ Christmas and Happy New Year. Good tidings we bring for you and your kin. Good tidings for Նալինա։ Happy New Year. Լինա, Լինա։ No. Չես դիմանում։ Ասել ենք, պիտի սպասենք մինչև գան։ Շատ։ Հա։ Շատ չէ, մի քիչ։ Մի քիչ էլ սպասենք, հեսա կգնանք արդեն կտեղավորվենք։ Լինա, լավ ես, լավ հասար։ Լինա, լավ հասար։ Ավազը լավն է։ Փափուկը։ Այ, ահա։ Ես էլ եկա ձեր հետ կանեմ։ Ouais, c'est bon, nickel, merci. Allez Léo. Au revoir. Stop, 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 stop. Là, stop. Derrière, on a tout. Attendez, attendez. Mais non, c'est bon, je vais la refaire. Essaye. Non? Attention, la porte est ouverte. Trop bien. Կարճ room tour ենք անում։ Սա մեր mobile home-ն է։ Ինչ լավն է։ Շատ լավ վերանորոգված, ընտիր է ամեն բան։ Եկեք ձեզ ցույց տամ հիմա սենյակները։ Կան երկու սենյակներ, եթե չեմ սխալվում։ Այո, չեմ սխալվում։ Երկու սենյակ է, ննջասենյակ է երեխաների համար։ Երեխեք, դուք էստեղ եք քնելու, ծանոթացրեք։ Այսպես է, բալ, որ բոլորը վայելեն։ Էս էլ մեր սենյակն է։ Մի քիչ տոթ ա ուղղակի էստեղ։ Ինչ կա։ Տուալետը։ Տուալետը էստեղ է, էստեղ ա, ուրեմն, Oui, on va tout remplir. Ah, si, il y a un petit ventilateur quand même. Վենտիլյատոր պիտի միացնենք։ Քանի մեզ ինչ բան կան, չի եղել։ Ոչ։ Վերջ մնաց այսքանն էլ սենց արագ տեղավորեմ ու անցնենք արդեն մեր հագուստները տեղավորելուն։ Մնացածը արդեն խանութը շատ մոտիկ է, եթե պետք լինի կգնանք ու միանգամից գնումները խանութից կկատարենք։ Այսօր առաջին օրն է ու արդեն ժամը երեկոյան 7-ը անց է։ Ժամ 8-ին այսօր կա անիմացիոն, ինչ որ հետաքրքիր միջոցառում է կազմակերպված, գնալու ենք նայենք։ Հիմա ուղղակի դուրս ենք եկել մի քիչ, մինչև ժամը կգա, գնանք այս տեղանքը ուսումնասիրենք, տեսնենք որը որտեղ է գտնվում, որովհետև այնքան մեծ է, որ չենք կողմնորոշվում դեռ որտեղ պետք է գնանք։ Հիմա տեսնենք որտեղ կհասնենք, մի քիչ գոնե երեխեքը խաղան կամ կգնան բասեյն, կամ էլ Լեո արի էս կողմ, կամ էլ գնանք օվկիանոսի ափին մի քիչ կխաղան։ Ուղղակի մտածում եմ մինչև հասնենք այնտեղ հաստատ կուշանանք ժամը 8-ի այդ արարողությանը։ Մի քիչ գնանք տեսնենք ինչ կա մոտակայքում հետաքրքիր։ Եթե հետաքրքիր պահեր լինեն, էլի կկիսվեմ։ Հա, Լեո, Լավն է, ինչ կա։ շատ լավ։ Շատ լավն է։ Լեո! Լեո! Վայ, երեխեքը ոնց են ուրախացել, վերջը որոշեցին գալ այս բասեյնը, որ երեխեքը մի քիչ ստեղ մտնեն լողանան։ Ստեփանը գնաց մի հատ տեսնի ինչ ձևի ափ ա։ Հետի վաղը կգնանք երևի, որովհետև վայ, ինչ աղմուկ ա այստեղ։ Այսօր էլ չենք հասցնի, իսկ ես ուզում եմ, որ անպայման այսօրվա միջոցառմանը ներկա լինենք։ Շատ լավ ծրագրեր կա այստեղ, երեխեքին պահել կա, երեխեքին նայում են, մի խոսքով ծրագրավորած ա ամեն ինչ, պլանավորած ա։ Շատ հավես ա։ Մի քիչ ստեղ նկարեմ երեխեքին ու երևի կվերջացնեմ, մյուս անգամ սենց էտապ-էտապ սիրուն մասերով կդնեմ, բոլորը ինչ ենք անում, քանի որ դեռ չեն գնացել ափ։ Մի խոսքով, սա դեռ սկիզբն է, այսպես ասած։ Լի, գնա, չես խեղդվի։ Հանգիստ գնա սղալով իջի Լեոյի հետ։ Արի, դու ուժեղ աղջիկ ես, արի։ Լինան շատ ա ուզում, բայց վախենում էլ ա։ Տեսնեմ Լեոն կարա օգնի, որ Լինան էլ սղալով գա։ Ես էլ եմ ուզում մտնեմ, բայց ես պատրաստ չեմ։ Լեո, ինչու ես այդ ձև գոռալով գալիս։ Լավն է։ Լավն է։ Լինան գալիս ա։ Լավն է։ Լինա, լավն է։ Լավն է։ Խայտովեցիմ։ Լինան ուզում է բասեյն մտնի ու չոփ-չոփ անի ջուրը։ Օ, ինչ է լավն ա։ Լավն է։ Դե գնա մտի դու բասեյնը, արի ինտեղ գնա մտի։ Չէ, էդի մեծերի համար, արի ստեղ։ Doucement։ Wow։ Դե կամաց գլուխդ չխփես։ Doucement, աչքերդ բացի, որ տեսնես։ Ես ինձ համար այստեղ նստած երեխեքին եմ նայում, իրանք իրանց համար վայելում են ու այդ իրանց ուրախությունը որ տենում ես, սենց մտածում ես, որ իրոք արժեր են ամեն ինչը, ինչը որ արել ես։ Ու հիմա այստեղ նստած նայում եմ, մի քիչ հով ա բասեյնի մոտ ու սպասում եմ, երբ ա գալու ժամը 8-ը։ Միշտ էլ այդ ժամը 8-ի մեր երեկոյից կնկարեմ, այդ երեկո փարթիից, ու դրանից հետո այս վլոգը կամփոփեմ ու կտեղադրեմ YouTube։ Այստեղ Wi-Fi չկա, որ ես նկարեմ ու արագ տեղադրեմ, դրա համար վիդեոները մի քիչ ուշ եք դուք վլոգները նայելու, բայց ոչինչ։ Կարևորը դες հետաքրքիր կոնտենտ ա սպասվում։ Սիփանն էլ սիրուն ծովի մոտից ա մի քանի կադրեր նկարել էլի ինձ համար, դրանք էլ ձեզ ցույց կտամ ու մնացած օրերին արդեն մեր այդ հավես ժամանակը ոնց ենք անցկացնում, գնում գալիս, ձեր հետ կկիսվեմ, դուք էլ կնայեք, միգուցե դուք էլ այսպես մոտիվացվեք ու ցանկություն առաջանա, միտեղ գնաք, չգիտեմ, թեկուզ պարտադիր չի ծով լինի, օվկիանոս լինի, դուրս գաք ուղղակի հավես ժամանակ անցկացնելու, որովհետև այնքան ես պատկերացնում եմ դժվար է հիմա այս շոգին տանից դուրս գալ ու այստեղ մենակ ջուրն ա փրկում, որ մի քիչ դիմանաս։ Սկզբից Լինան չէր ուզում, հիմա էլ ոչ մեկին հետ չի տալիս։ Լեոն էլ այնքան շուտ ա սկսել ընկերանալ, ում տեսնում ա ընկերադառնում ու սկսում ա հետը խաղալ։ Այն փոքր երեխու հետ։ Նստում են իրար հետ սղալով գնում են։ Օй, պապիկ ջան։ Լեո։ Et après, c'est toi, Lina? Ouais. Մամային բողոքվում է երեխասի։ Լեո։ Իրանք էլ են խաղում։ Լեո, տար թող Լինան գնա հիմա։ Թող։ Հետ ա մնացել, հա, ինքն էլ ա ուզում անի։ Լավն ա տղես, սա մաման կքնի։ Հո չես օգնել։ Չէ, լավ է։ Չես ուզի գաս դու էլ։ Չէ։ Լավ է։ Լավ ա։ Դու կարող ես կակա ինձ ուզում ես, որ ես քնեմ։ Հա, որ գնամ տունը կոնֆետ ուտեմ, գնամ ինչ կա ուտեմ։ Ա։ Չկա ամանի համար։ Հույսա։ Նա որ ձմերուկ ուտեմ։ Մի հատ այդ սերիալը կեր, հետո ձմերուկը։ Պետք է վերջացա կարասնում։ Կերեք լավ գնացեք քնեք։ Ոչինչ, հով ա էլի մի քիչ այստեղ համեմատած տուղի։ Ինձ թվում է գիշերը կքնենք։